երկու մասի բաժանել եւ մի քանի դիտարկումներ անել։ Առաջին հերթին իմ գործընկերը շատ ճիշտ նշեց, այո, երկու հանձնաժողովների հետ կապված այստեղ ամրագրված են սահմանադրական մոտեցումներ հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի, ինչպես նաեւ սահմանադրությամբ ամրագրված հաշվեքննիչ պալատի համար։ Մյուս երկուսի համար պարոն Մարոքյանը օրենսդրական կարգավորում է առաջարկում։ Նախ մի քանի տեխնիկական ճշտումներ պարզապես։ Հաշվեքննիչ պալատի մասին օրենքը, որը այսօր մշակվում է հենց ազգային ժողովում, արդեն պատրաստ է ընդվորում ամբողջական նոր մոտեցումներով եւ կարծում եմ առաջին կարօրերին ամբողջական փաթեթով կներկայացվի ազգային ժողովի դատին։ Սա առաջինը։ Երկրորդ հերթին ես ուզում եի նշել մի կարևոր հանգամանք։ Այսօր նշեցիք, որ դուք տնտեսական մրցակցության պաշտպան ցանպետական հանձնաժողովի նախագահ կուսակցականը եւ կարող են հանդիպել միմյանց հետ գինի խմել եւ այլն։ Մի կարևոր շեշտադրում եմ արեցիք, որ ժամկետը սպառվում է եւ այս ժամկետում անելիքներ կան անելու։ Պարոն Մարոքյան, դուք տեղյակ եք պարոն Շաբոյանը որ ժամանակահատվածից է պաշտոնավարում եւ երբ եք դուք իրեն տեսել կուսակցական տարբերը նշանով։ Ես այդ հարցն եմ ուզում առաջին հերթին բարձրացնել։ Խոսքը գիտեք ինչին է վերաբերում։ Եթե ժամկետի սպառվելու վրա դնենք, այսինքն խնդիրը կուսակցական լինելումը, հանձնաժող ոչ, ճիշտ հակառակը, կուսակցական լինելու մասին, պարոն Մարոքյան, կարծում եմ 2016 թվականը ամենաուշ ժամանակահատվածն էր, որ կարելի էր հիշել եւ այդ խնդիրը բարձրացնել, այսինքն կարելի էր դա անել 2015-ի ժամկետի սահմանափակվածության տեսանկյունից, կարելի էր անել 2014-ին, կարելի էր անել 2013-ին, որովհետեւ դուք հիմա եք նախաձեռնությունը ներկայացրել։ Եվ պատճառը հետեւյալն է, ոչ թե մենք առաջարկում ենք հետաձգել, որովհետեւ մենք դեմ ենք այս նախագծին, ամենևին ոչ, ես ուզում եմ մեջբերել պարոն Ջանկիրյանին, բայց այդ տեսակետը ինքսել շատ այսպես դրան հարում եմ եւ կառավարությունում եզրակացությունը ներկայացնելիս նաեւ ասել եմ հետեւյալը. հարգելի գործընկերներ, իմ խորին համոզմամբ այս նախագիծը այս պահին շատ փոքր, գուցե անգամ աննշան կամ ինչպես պարոն Ուրիխանյանն ասաց, ձևական խնդիր կարող է լուծել։ Փոքր երկրում ենք ապրում, եթե կուսակցական միջոցառման ժամանակ գինի խմելով եք մտահոգված, հավատացնում եմ ձեզ, տարբեր այլ վայրերում կարող են թեյ կամ սուրճ խմել եւ ամենևին կուսակցական պատկանելությունը այստեղ որևէ նշանակություն չունենա։ Ասածս այն է, որ ես կարծում եմ, որ այս երկու հանձնաժողովների դեպքում շատ կարևոր մի հանգամանք կա։ Շատ ավելի խորությամբ պետք է խնդիրը ուսումնասիրել։ Այո, շահերի բախման խնդիրը կա եւ լրջագույն խնդիրներ կան, թե լիազորությունների հետ կապված, թե վերանշանակման կարգի հետ կապված, թե ժամկետայնության հետ կապված եւ թե մի շարք այլ հարցադրումներ, որոնք մենք համար այսօր առանձնացրել ենք։ Ժամկետային առումով սահմանափակված ենք, այո, Հայաստանի Հանրապետության կառավարությունը արդեն իսկ հաստատել է նախագահի հրամանագրի հիման վրա այն օրենքների ցանկը, որոնք պետք է լրամշակվեն ամբողջապես եւ թե էկոնոմիկայի նախարարությունը, թե արդարադատության նախարարությունը, եւ թե տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը պատասխանատու պետական մարմիններ են, եւ մինչեւ լիազորությունների ժամկետի ավարտը, պարոն Մարոքյան, պետք է ազգային ժողով ներկայացնեն համալիր փաթեթ, ամբողջական փաթեթ։ Մենք գլոբալ առումով գաղափարին, այս գաղափարը ես կարծում եմ կարող է այս կամ այն կերպ ֆիքսվել նախագծում։ Իդեպ ասեմ, աշխարհի շատ երկրների փորձը, կոնկրետ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի հետ կապված, հետաքրքիր մոտեցումներ է ցույց տալիս։ Օրինակ Գերմանիայում, Ֆրանսիայում, Կանադայում, Մեծ Բրիտանիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում օրենքների մակարդակով չկան ֆիքսված բացարձակապես կուսակցական լինելու կամ ապակուսակցական լինելու պահանջներ, այլ մեխանիզմներ կան։ Շահերի բախումը ինչպես անել, որ շահերի բախման մեխանիզմն աշխատի։ Այո, սա մեր կառավարության նաև գերակայություններից մեկն է, շահերի բախման հետ կապված խնդրին անդրադառնալը։ Պարոն Մարոքյանի մտահոգությունը հասկանում եմ, ես հավատում եմ նաև նրա մտահոգություններին, իրականում, որ ինքը մտահոգված է այս խնդրով, եւ բայց կարծում եմ, որ մենք պիտի այստեղ մի մոտեցում ամրագրենք, որ ոչ թե ինչ որ բան անենք անելու համար, որը այս պահին ասենք մի փոքրիկ քայլ առաջ էր, այլ իրականում խնդրին մոտենանք շատ ավելի համակարգված ձևով։ Ժամկետի առումով, պարոն Մարոքյան, ես առաջարկում եի հետաձգել ոչ թե ինչ-որ անսահմանափակ ժամանակ, այլ ընդհանրապես խնդրում եի ձեզ, որպեսզի երկու հանձնաժողովների հետ կապված այս պահին հեռուստատեսություն եւ ռադիոյի հաշվեքննիչ պալատ, որոնք ընդհանրապես երկու ամիս հետո գուցե ամենաուշը հայտնվեն ազգային ժողովում, ինչպես ավելի կոնցեպտուալ լուծումներով, այո, եւ ընդ էլ խնդրում եմ
Այո, այդ երկուսը, մյուս երկուսի հետ կապված էլ ժամկետը այս պահին կդժվարանա մի փոքր նշել, բայց կառավարության որոշումը արդեն ընդունված է, այդ երկու նախագծերը ներառված են կատարողներով ամբողջական լուծումներով։ Մեկ կոնկրետ լուծում չի լինելու, դրա համար է ընդհանրեն առաջարկում մի որոշ ժամանակահատվածով հետաձգել։ Ես չեմ ասում ձեզ հետաձգեք մինչև լիազորությունների ավարտ, վստահ եմ, որ ազգային ժողովի կանոնակարգ կորեկով ընձեռված հնարավորությունը ձեզ թույլ կտա 3 ամիս հետո կամ չգիտեմ 2 ամիս հետո կրկին բերել այստեղ եւ ասել ոչինչ չարվեց, մեր հետ չաշխատեցին։ Խնդրում եմ հիմա հազաժողով քննարկել կամ քվեարկել։ Սա էր մեր մոտեցումը, որտեղ նույնը իդեպ հանրային ծառայությունների հետ կապված կա։ Տարբեր մոտեցումներ կան, տարբեր մոդելներ կան։ Միանգամից այսպես արձագանքել, ես ինքս էլ ճիշտ չեմ համարում։ Նաև իրավական տեսանկյունից ճիշտ չեմ համարում։ Խնդիրը սա էր, ոչ թե ինչ-որ գլոբալ քաղաքական ես հարցադրումներ եմ այս պահին բարձրաձայնում, պարզապես իրականում մտահոգ լինելով խնդրով առաջարկում եմ, որպեսզի միասին մտածենք ավելի համակարգային լուծումներ։ Վստահ լինելով նաև պարոն Մարուկյան, որ որևէ մեկը չի կարող ասել, որ Էդմոն Մարուկյանը չէր նախաձեռնել սա կամ Էդմոն Մարուկյանի հետ համատեղ չիրականացվեց սա։ Այսքանը։ Հարցեր։